Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ղեկավար պետք է լինի մի մարդ, ով այսպես ասած տեսած է, թանկարժեք իրեր է տեսել, թանկարժեք օծանելիք է օգտագործել, որպես կերպար լինի ուժեղ ղեկավար, այսինքն չի հայտնվի պետության ղեկին եւ նոր իր կյանքում դռներ բացվեն ու գնա թանկարժեք մեքենա առնի իրեն, չպետք է պաշտոնատար անձի կյանքի որակը լավանա իշխանության ներկայացուցիչ լինելուց հետո, որովհետև իրենք հանրային ծառայող են եւ պետք է իրենք ծառայեն ժողովրդին։ Եվ այո, իրենք ժողովրդի ծառան են։ Ժողովուրդը գումար է տալիս, որ իրենք աշխատեն, որ իրենք աշխատավարձ ստանան։ Ի վերջո ես զարմանում եմ, չեք ուզում, որ ձեզ մարդիկ սիրեն։ Ես սովորական քաղաքացու մոտենում հարցնում եմ, ինչ խնդիր ունեք։ Եվ դա պատահական չէ, ես ուզում եմ, որ մի օգուտ տամ այդ քաղաքացուն։ Ինձ դիմում են տարբեր հարցերով։ Ես ուզում եմ այդ հարցերը լուծեմ քաղաքացիներ, որպեսզի մի օգուտ տամ եւ դրանից ես լավ եմ զգում ինձ։ Հարցերը լուծել, այսինքն հարցերը բարձրացնելով։ Այո, իմ էջում, իմ նյութերի տակ հայտնվել են նոր ֆեյքեր։ Առանց պրոֆիլի, առանց նկարի ու ժամանակագրությունը ցույց է տալիս, որ նոր են բացված ու հիմնականում Նիկոլ Փաշինյանի ռեյտինգի համար են աշխատում։ Օրինակ այդ միլիոնների մասին, միլիարդների մասին, որ գրվեց, դե բոլորը համատարած ասում են, որ դատապարտում էին եւ ասում են ինչու, ով է ձեզ թույլ տվել, որ այդպես ծախսեք պետական բյուջեն։ Մեկ-երկու օր հետո հայտնվեցին նոր ֆեյքեր, ովքեր գրում են, որ լավ են արել։ Ով պետք է գրի, որ լավ են արել։